Բարաշեն քրեակատարողական հիմնարկում մահացել է հոկտեմբերի 27-ի գործով ՑՄ ազատազրկման դատապարտված Աշոտ Կնյազյանը։ Տեղեկությունը լրատվամիջոցների հետ զրույցում հաստատել են քրեակատարողական ծառայությունից։ Կնյազյանը 65 տարեկան էր։ Վարչապետի աշխատակազմը Սրբալույս Մյուրոնի օրհնության և Մայր տաճարի վերահոցման արարողությունների մասնակցելու պաշտոնական հրավեր չի ստացել։ Այս մասին հայկական ժամանակի հետ զրույցում ասել է վարչապետի մամուլի խոսնակ Նազելի Բաղդասարյանը։ Հիշեցնենք, որ սեպտեմբերի 28-ին և 29-ին Մայրաթոր Սուրբ Էջմիածնում տեղի կունենան Սրբալույս Մյուրոնի օրհնության և Մայր տաճարի վերահոցման արարողությունները։ Ակադեմիական քաղաքի մաստեր պլանը պատրաստ է։ Այս մասին սոցիալական ցանցերի իր էջերում հայտնել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը, նշելով, որ լինելու է շուրջ 44,000 դասախոս գիտնական և ուսանող Հայաստանից և արտերկրից, 8 պետական և 8 միջազգային մասնավոր բուհեր կտեղավորվեն 580 հեկտար տարածքի վրա, որտեղ կներդրվեն ժամանակակից կանաչ տեխնոլոգիաներ։ Կառավարության ղեկավարի խոսքով գիտակրթական այս միջավայրը կլինի նաև ինտելեկտուալ ժամանցի և մարզական կյանքի հանրապետական կենտրոն։ Նիկոլ Փաշինյանը նաև նկար է հրապարակել։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը հերթական անգամ հետքել է ադրբեջանական կողմի տարածած ապատեղեկատվությունը, թե հայկական զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել սահմանագոտու հարավ-արևմտյան հատվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ։ Պաշտպանության նախարարությունից հիշեցրել են, որ Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմն առաջարկել է հրադադարի ռեժիմի խախտման դեպքերի կամ այդ մասին տեղեկությունների հետաքննության Հայաստան-Ադրբեջան համատեղ մեխանիզմ ստեղծել։ Սյունիքի մարզի ընդհանուր իրավասության դատարանը գրավոր ընթացակարգով քննել է Գորիսի համայնքի ղեկավար Արուշ Արուշանյանի բողոքն դեմ արդարադատության նախարարության պրոբացիայի ծառայության և մերժելայն։ Դատարանը Արուշ Արուշանյանին ազատազրկելու պրոբացիոն ծառայության միջնորդությունը կքննի սեպտեմբերի 3-ին։ Հիշեցնենք, արդարադատության նախարարության պրոբացիայի ծառայությունը միջնորդություն է ներկայացրել դատարան Գորիսի համայնքապետ Արուշ Արուշանյանի նկատմամբ նշանակված պատիժը, տեղական ինքնակառավարման մարմիններում ղեկավար պաշտոն զբաղեցնելու իրավունքից զրկել ազատազրկման փոխարինելու, ինչպես նաև ազատազրկման ձևով պատիժը պայմանականորեն չի կիրառելու վերաբերյալ որոշումը վերացնելու և պատիժը կրելու ուղարկելու վերաբերյալ։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը և Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը շարունակում են ջերմ շփումները։ Ադրբեջանում հանդիպումից օրեր անց նրանք հեռախոսազրույց են ունեցել։ Ցուցադրելով միմյանց հետ քաղաքական սիրախաղ, Պուտինը և Ալիևը գոհունակություն են հայտնել Պուտինի Ադրբեջան կատարած այցի հաջող արդյունքների համար։ Վերջիններս չեմ մոռացել քննարկել նաև Ադրբեջանը հայկական խաղաղության պայմանագրի նախապատրաստման, սահմանի սահմանազատման և սահմանագծման երկու պետությունների միջև տրանսպորտային հաղորդակցությունների ապաշրջափակման հարցերը։ Առիթը կրկին չթողնելով Պուտինը վերահաստատել է իր պատրաստակամությունը շարունակելու հնարավոր օգնություն ցուցաբերել Բաքվին և Երևանին համապատասխան փոխընդունելի լուծումներ մշակելու համար։ Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը թուրք գործընկեր Հաքան Ֆիդանի հետ հանդիպման ժամանակ դժգոհել է, թե Հայաստանի վերազինումը լրացուցիչ սպառնալիք է տարածաշրջանի համար, որը մտահոգում է Թուրքիային և Ադրբեջանին։ Նա կրկին հայտարարություններ է արել այն մասին, թե չնայած բանակցային գործընթացի դրական դինամիկային, Հայաստանի սահմանադրությամբ և բազմաթիվ իրավական ակտերում ուժի մեջ են մնում Ադրբեջանի նկատմամբ տարածքային պահանջները։ Ռուսական Տելեգրամյան ալիքներում լուրեր են տարածվել, ըստ որոնց Հայաստանից ներգրված ելակի մեջ վտանգավոր թունաքի մի կատ է հայտնաբերվել։ Հայաստանի սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնից հայկական ժամանակին հայտնել են, որ Ռուսաստանի Դաշնությունից որևէ պաշտոնական ծանուցում չեն ստացել այդ մասին, եթե նման ծանուցում լինի, կիրազեք են։ Եվրասիական միջազգային համալսարանի ռեկտոր Կոնստանտին Կլիմենկոն Տելեգրամի հիմնադիր Պավել Դուրովին Նոբելյան մրցանակի է առաջադրել։ Նա ասել է, որ Դուրովին համարում է ականավոր անձնավորություն։ Միաժամանակ ֆրանսիական լրատվամիջոցները հայտնում են, որ Դուրովի եղբոր նկատմամբ հետախուզում է հայտարարվել մեղադրանքը, սակայն դեռ հայտնի չէ։ The Wall Street Journal-ն էլ գրել է, որ 2018 թվականին Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը Տելեգրամի հիմնադիր Պավել Դուրովի հետ ճաշի ժամանակ նրան առաջարկել է ընկերության կենտրոնակայանը տեղափոխել Փարիզ, ինչը Դուրովը մերժել է։ Նշվում է, որ ընկերությունը տարիներ շարունակ անտեսել է իրավապահ մարմինների ծանուցումները և դատական կարգադրությունները։ Հանրապետության տարածքում սպասվում է առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանն էապես չի փոխվի։